Let's see it up. Լավայի, կլ են ժողովուրդը, ողջույն բոլորին, ողջունում եմ բոլորին, մենք ունենք մի հատ մեծ պանրի գլուխ, որպեսզի հասկանաք ինքը ինչքան մեծ է, վերցնեմ մի հատ նմուշի համար ինչ, մանդարին, այսքան մեծ է ինքը, իրականում շատ մեծ է ու հաստ, նենց որ էլի մեզ մոտ առաջացել է խնդիր, ոնց իրան կտրենք, չենք կարում իրան կտրենք, որովհետև իրականում շատ մեծ է, մեր դանակները ենթակա չեն իրան ամբողջին, հիմա քանի որ չենք կարողանում կտրենք, որոշել ենք մի քիչ զբաղվենք, ինչ ենք անում, ուրեմն հավաքում ենք այս ամեն ինչը, ու այս պանրի գլուխը սարքում ենք պանրի սեղան, թեքում ենք, իդեպ ասեմ 35 կիլոյա, ասեմ ինչա ինքը իրանից ներկայացնում, սա շվեցարական պանիր է, կոչվում է Fiore delle Alpi, Fiore Alperi ծաղիկներ, տենց է թարգմանվում, շվեցարական ֆանտաստիկ պանիր է, մենք ես պանիրից բերել ենք մի քանի ամիս առաջ, արդեն ամբողջովին վաճառել ենք, շատ ֆանտաստիկ ռևյուներ ունենք, բոլորը հավանում են, շուշուտ գալիս իրան առնում են, ու բերել ենք տոնական օրերի համար, հիմա բայց նախկան իրան կտրելը ուզում եմ ձեզ ցույց տամ ինչ կարանք անենք, այն որ տենց ինստագրամներում, ֆեյսբուքներում սիրուն սենց տորտեր են հավաքում, հետո ժողովուրդը գալիս ասում այդ տենց տորտեր ենք ուզում, ես ասում եմ դա անհնար է, դա ընդամենը դեկոր է, դա անում են նկարելու համար, հիմա այն ինչ որ մենք սարքենք, էլի դեկոր է, ենթակա չի ուզելու, որովհետև վապերվող շատ թանգ է, վաղտարիղ այդքան շատ պանիր ոչ մեկին պանը պետք չի, եկեք սկսենք, ուրեմն վերցրեցինք մեր պանրի սեղանը ու սկսում ենք ձևավորել, վերցնում ենք սոուս, մի հատ նախապես չատնիներից որևից է մեկ, օրինակ սա շատ համով բան է, մանգո ու ջինջեր, մանգո ու ջինջեր իրար հետ, կամ իմ ամենասիրած բանը որ կարա լինի, եկեք հենց այլ ցույց տամ, բադրջան ու մանգո, երևի թե ոչ մեկ չի կարա պատկերացնի, բայց ասեմ որ դա դասական համադրություն է, բադրջան ու մանգո, դնում ենք բադրջան ու մանգո կենտրոնում, հետո դնում ենք հոլանդական ոչխարի պանիր, որը համադրվում է տարբեր տեսակի կծու մսերի հետ չորիզոյի կարգի, վերցնում ենք եվս մի տեսակ, սա գաուդայա, հոլանդական գաուդայա, որը մատուցվում է թագավորական ընտանիք, կոչվում է ռոյալ, հենց իպատիվ ընտանիքի, հաստատ ձեր շրջապատում կլինեն մարդիկ, ովքեր տառապում են շաքարային դիաբետով, կամ հակառակը մարդիկ, ովքեր ակտիվ կյանքով են ապրում, չեն ուզում չաղանան, այս պանիրը կոչվում է շեֆ սավիե, իրա առավելությունը կայանում է նրանում, որ յուղայնությունը շատ ցածր է 20%, իսկ մնացած պանիրները 48, դրա համար իրականում շատ ցավալի է, բայց այն մարդիկ, ովքեր չեն կարողանում ուտել կաթնամթերք ու բարձր յուղայնության ապրանքներ, մթերքներ, իրենք կարող են գալ և գնել այս պանիրը, կոչվում է շեֆ սավիե, յուղայնությունը 20%, սա էլ այդ տեսակը, սպիտակ պանիրը, որովհետև այծը շատ բծախնդիր կենդանի է, ուտում է միայն սիրուն ծաղիկներ, համով ծաղիկներ, այդ իսկ պատճառով այծի պանիրները լինում են սպիտակ այծի պանիր, հնեցված գաուդա 18 ամսեկան, գինու համար նախատեսված, կարմիր գինու հետ շատ լավ համադրվում է,
Etel es tesake. Դա շատ տեդեմուանը, տեդեմուանը վանական պանիր է, այս պանիրն է, որը այսպես ծաղիկներ են կտրատվում, հեսա ձեզ ցույց տամաղն է, կես կողմից կտրատեմ, ահա, այսպես շարժումներով կտրատվում են նմանատիպ ծաղիկներ, այսպես անենք, որ երևի հետո վերցնում ենք ալպական էլի պանիր, որը պատված է օրիգանով, կանայիք են շատ սիրում, ով փորձում է կանանցից միշտ ասում են շատ լավ, որտեղ ինքը շատ բարի ու շենց դրական աուրա է ստեղծում իր հոտով, սա էլ ստեղ։ Հաջորդը կումինով պանիրն է, կումինը այլ կերպ ասած չամանն է, բայց ոչ մեր բաստուրմայեն կծու չամանը, այլ կումին, չամանատիպի սերմա, մնում ենք ստեղ։ Վերցնում ենք Եվրոպայի ամենածեր պանիրը, կոչվում է զբրինս, հնեցման թիվը 36 ամիս, շատ լավ համադրվում է սպիտակ գինու հետ, հիշեք, իմացեք, սա էլ ստեղ։ Հայու գենը պարտադիր, հայկական այծի պանիր կճուճներով, պոպոկ, պոպոկը պետք է լինի ծանկացած տղամարդու կյանքում, մեղր, պոպոկ, առանց դրա կյանք չկա, ես էր ձեզ պոպոկները, սանք, ընդեղ են տարբեր տեսակի, որը այսենց կարելի է լցնել, շաղտալ։ Դե իհարկե մանդարին, տոնական մանդարինները, ունենք ստեղ, ստեղ։ Սենց արդեն լիքը բաներ ենք շարել, շատ սիրուն է ըստ ինձ, հելը տեսնեմ ոնց է, հելը, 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 այսենց որ անես, խնդրեմ։ Բայց ամենա հետաքրքիր ու ամենա ծիծաղալին նա է, որ այս պանրային տաղտակը, իրականում տաղտակ չի, այլ պանիրա, մեծ պանիրա, որը այս պահին դեռ չենք կարողանում կտրել, դրա համար որոշել ենք իրան ձևավոր ենք տարբեր եվրոպական պանիրներով, ունենք նաև հայկական կճուճով պանիրը, որը կարելի է նույնիսկ նվիրել, ինչի չէ, տոնական օրերին, որովհետև պանիրը նվեր է, լիքը ստեղ պանիրներ կա, լիքը ընդեղեն կա, դանակներ ունենք, այլ այս դանակներն էլ այսենց ձևավորել, խաղալիք բերեմ կողքը դնեմ տոնական, այս էլ մեր ձմեր պապը, իհարկե կարելի է կրեկերներ դնել, որոնք համահունչ են մեր պանիրների հետ, բրին ենք մոռացել, մի կտոր բրի դնենք, բրին ամենա լայն տարածում ունեցող պանինը, սպիտակ բորբոսով կրեմային պանինը, իդեպ ասեմ մեր բրին տարբեր տեսակի է, սա կլասիկնա առանց հավելումների, բայց մի քանի օրից տոներին ավելի մոտիկ ունենանք բրի պոպոքով շատ համովը ու բրի բիբարով, եթե չեմ ստարվում, դա էլ է լինելու, բրին շատ սիրված պանիրը, շատ համովը, սա բրի, սա էլ Շվեցարիայի պարծանքն է, կոչվում է էծիվը, էլի աղի է համով, բայց ոչ մեր չանախուլորի պես, որովհետև հնեցման մեջ կա տարբերություն, մեր հայկական պանիրները հնեցում են աղաջրի մեջ, այդ իսկ պատճառով առաջանում են ծակոտիներ, աղ ուտում այլ կերպ ասած, ու իրանք լինում են աղի, մի քիչ ավել, մի քիչ պակաս, բայց բոլորը աղի են,
եվրոպական պանիրների հնեցման process-ը այլ է, այնտեղ աղի աղաջրի մեջ չեն դնում պանիրները, այլ դնում են դարակների վրա, եւ պանիրները տարբեր ժամանակահատված հնեցվում են, աղյանում են, բայց ոչ աղաջրի հաշվին, բայց այս տեսակը աղի է, որը կարելի է համեմատել տենց պարմեզանի հետ, ունի որոշ նմանություն, այս էլ էտիվան։ Բայց այս նատյուրմորտ ստացանք մեր պանիրի սեղանի վրա, որը իրականում բնական պանիր է, տոնական օրերը մոտենում են, կարող եք երևի թե ամսի 25-ից, հա, խավիար ունենք, պետք է դա ցույց տամ, մոռացելի։ Մենք ունենք բարձր դասի խավիար տարբեր չափսերի, սա մի չիննա, կամ մի քիչ ավելի մեծ, կամ մի քիչ ավելի փոքր, դա էլ հաշվի առեք, որ կարող եք գալ և գնել բարձր կարգի խավիար, նույնիսկ եթե դուք չգնեք, խավիար թե ձկնկի։ Խավիարը, հա, խավիարը բադրջանինն է լինում, իսկ ձկնկիտ է, իկրա, բա իկրա խավիար է, չի, բա ոնց է լինում, որ ձկնկիտն է լա խավիար, իկրան է լա խավիար։ Այո, սա իրականում ճիշտ արտահայտվենք, սա ձկնկիտ է, որը նույնպես կարող եք գնել, դնենք ստեղ, սա է։ Այս հենց շատ հարուստ պանրային տախտակ ասա, իրականում տախտակ չի, որովհետև ես սեղանն էլ է պանիր, դրավիրում ենք բոլորի դեկտեմբերի 25-ից սկսած կարող եք գնել ես պանիրները, ես պանիրները պարտադիր չի գնել ամսի 35 կամ 31-ին, որովհետև իվերջո սրանք հնեցված պանիրներ են ու ունեն երկարատև ժամկետներ, այդ իսկ պատճառով գտեք ժամանակ ամսի 25-ից սկսած, եկեք գնեք ձեր պանիրները, դրեք ձեր սառնարաններում, իսկ 30-ին ու 31-ով զբաղվեք ձեր մեյքափներով, զբաղվեք ձեր արտաքին տեսքով, զբաղվեք ձեզնով, իսկ պանիրները կարող են լինել սառնարանում, սպասեն մինչև կգան 31-ը խոզի տարին։ Կարծում եմ այսքանը մեր պանիրների մասին, հույսով եմ հետաքրքիր էր, հույսով եմ շեղվեցիք մի քիչ մեր իրականությունից, լավ եղեք, կտեսնվենք մի օր, կտեսնվենք երբ կտեսնվենք, այսքանն, հաջողություն։